Գիշերն առաջնագծում անհանգիստ է եղել ադրբեջանական կողմը, նորից խախտել է հրադադարը։ Հյուսիսային ուղությամբ տեղակայված զորամասի պահպանության տեղամասում հակառակորդի կրակոցի զոհվել է զինծառայող Արմեն Մարտիրոսյանը։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ դեպքը տեղի է ունեցել Մարտակերտի շրջանում ԵՀԿ առաքելության իրականացրած դիտարկումից ժամեր անց։ Սահմանային լարվածությունն ու բանակցություններին վերադառնալու խնդրի մասին այսօր խոսել են պատգամավորները։ Լայնամասշտաբ ռազմական գործողություն մեր հաջողության մեջ, նույնիսկ այդ պարագայում առավելագույնս պետք է ներդրենք ջանքեր, որսի բանակցային գործընթացը վերսկսվի։ Բանակցություններն ըստ ժառանգություն խմբակցության պատգամավորի այս պահին էլ շարունակվում են պարզապես սահմանին։ Թևան Պողոսյանը վստահ է, որ հենց առաջնագծի տղաներն են ադրբեջանին ստիպելու մտնել բանակցությունների սենյակ։ Մեր մոտ մի հատ ընկալում է գալիս, որ դա միայն տեղի է ունենում ինչ-որ մի սենյակում, մի սեղանի շուրջ, մենք էլ անպայման պետք է տեսնենք կամերաները, եկան, նկարեցին, գնացին, ասենք այն բանակցությունները։ Ես բանակցություն երևույթի մի քիչ այլ ձևով եմ նայում։ Այս րոպեին բանակցությունները տեղի ունենում առաջնագծում։ Նախկին արտգործնախարար պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը, խոսելով Լեռնային Ղարաբաղի ճանաչելու մասին, նկատել է, որ ճանաչումը պետք է լիներ քառորյա պատերազմի օրերին, այս պահին դե յուրը ճանաչումը կարող է խանգարել բանակցային գործընթացին։ Եթե դա չարեցինք այդ պահին, հիմա արդեն անիմաստ է դառնում եւ արժե զրկվում է ինքը գաղափարը ճանաչման։ Ի վերջո բոլորս գիտակցում ենք, որ դե ֆակտո Հայաստանը ճանաչել է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Եթե ճանաչում, ապա առանց երկար բարակ քննարկումների ու մեկ մարդու պես Թևան Պողոսյանն էլ փոխանցում է արցախցիների կարծիքը, ԼՂՀ ճանաչումը պետք է լիներ բոլոր 131 պատգամավորների օրենսդրական նախաձեռնությունը։ ԼՂՀ-ն առանց քաղաքական կոնսուլտացիաների ճանաչելուն դեմ է, Խոսրով Հարությունյանը։ Եթե ճանաչման հետ կապված հարցը դառնա ազգային քաղաքական ղեկավարության համար թե նորակարգային, ապա Հանրապետության նախագահ անկասկած կանցկացնի անհրաժեշտ կոնսուլտացիաներ քաղաքական կոնսուլտացիաների գործընկերների հետ, որից հետո առաջին ինքը դրա անհրաժեշտության մասին կհայտարարի։ ԼՂՀ ճանաչումը դարձել է նաև հայդատի քննարկման գլխավոր թեման, համաժողովն անցկացվել էր քառորյա պատերազմի օրերին հենց Արցախում։ Եզրակացությունը եղել է ճանաչումը պահել ճգնաժամային պահի համար։ Այդպիսի ճանաչման շնորում, այսպես կոչված, ինքնապերապար կնշանակի Ադրբեջանի կողմի բոլոր բանակցությունների դադարեցում և միջազգային հանրության մոտ քարոշչական պատերազմի հաղթանակ, որովհետև այդ ժամանակ քաղաքական քնթակը կմնա լրիվ հայկական կողմը։ Քաղաքական գործիչները պատահական չեն համարում, որ առաջին անգամ կառավարությունը բացասական պատասխան չի տվել օրինագծի եզրակացությանը։ Հաջորդ քայլն ըստ նրանց ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դրական պատասխանը կլինի։ Այնուհետև հարցը կմտնի ազգային ժողովի մեծ օրակարգ ու կսպասի ամենահարմար ժամանակին։ Մանուիրիցյան, Աղվանասոյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։